Երկու իշաբեռը։ Կիրգիզական հեքիաթ։ Մի անգամ խանը իր որդու հետ գնում է որսի և Ապենդիին էլ տանում հետը։ Ապենդին ոտքով է գնում, իսկ խանն ու իր տղան ձի նստած։ Շատ շոգ էր։ Խանը հանում է իր խալաթն ու Ապենդիին տալիս։ Խանի որդին տեսնելով, որ հայրը խալաթը հանեց, ինքն էլ է հանում ու տալիս Ապենդիին։ Ճանապարհը երկար էր։ Խեղճ Ապենդին հոգնում ու քրտնքի մեջ կորչում է։ Խանը ուզում է ծիծաղել Ապենդիի վրա ու ասում է. «Ապենդի, ոնց որ հոգնել ես, հա՞։ Էդտեղ ի՞նչ կա, որ մի իշաբեռ էլ չի լինի»։ «Չէ, խան, ես երկու էշի բեռ եմ տանում», պատասխանում է Ապենդին։